Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան Արարատ գյուղի Սուրբ Հակոբ եկեղեցվո մեջ մասնակցեցավ Սուրբ եւ անմահ բադարակի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան Զարգացորի գլխավոր մարզահամալիրեն ներս ներկա գտնվեցավ Հայաստանի վարչապետի քաղաք դպրոցականներու լողի մրցաշարքի եզրափակիչ փուլին, որուն մասնակցած է 128 դպրոցական։ Մրցաշարքը տեղի ունեցած է 2 տարիքային խումբերու 8-12 տարեկան եւ 13-17 տարեկան։ Եզրափակիչ փուլին մասնակցած են Հայաստանի մարզերու եւ Երևան քաղաքի հավաքական խումբերը, յուրաքանչյուր տարիքային խումբի գազմը 4 տղա եւ 4 աղջիկ։ Եզրափակիչ փուլեն հետո տեղի ունեցած է բարգեւադրության արարողություն, բարգեւները հանձնած են վարչապետ Նիկոլ Փաշինյան, վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյան, գրթության, գիտության, մշակույթի եւ մարմնագրթության նախարար Ժան Անդրեասյան եւ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան։ 3-ն 6-րդ դասարաններու մրցաշարքին լավագույն երյագի մեջ իրենց տեղերը հաջորդաբար զբաղեցուցած են Երևանի, Շիրակի եւ Քոդայքի խումբերը, իսկ 7-ն 12-րդ դասարաններու մրցաշարքին լավագույն երյագի իրենց տեղերը հաջորդաբար զբաղեցուցած են Երևանի, Շիրակի եւ Լորիի խումբերը։ Մրցանակային տեղեր գրաված աշակերտները բարգեւադրվեցան դրամական մրցանակներով։ Բարգեւադրության արարողութենեն հետո վարչապետը հանդես եկած է ելույթով շնորհավորած հաղթողներուն եւ հաջողություն մաղթած իր խոսքի մեջ Նիկոլ Փաշինյան անդրադարձած է բոլոր մարզերու մեջ անհրաժեշտ ենթակառուցվածքներու ապահովման կարեւորության եւ ընդգծած, որ արդեն գա քաղաքական որոշում, որ բոլոր խոշորացված համայնքներու մեջ առնվազն 25 մետրանոց լողավազան պետք է լա։ Սոֆիայի մեջ սկիզբ արած է Սևձովյան տնտեսական համագործակցության գազագերբության խորհրդարանական գլխավոր վեհաժողովի աշխատանքները։ Թիմադիրի էջին հայտնեց Հայաստանի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Փափկեն Թունյան։ Հիմնական թեմաներն են արհեստական բանականության թերը գայուն տնտեսական զարգացման մեջ եւ Եվրամիության հետ հարաբերությունները։ Զվիցերիո Ժնև քաղաքի մեջ ընթացող առողջապահության համաշխարհային գազագերբության ծխախոտի թեմ պայքարի 11-րդ համաժողովի եւ ծխախոտային արտադրանքի անօրինական արևդուրի վերացման 4-րդ նստաշրջանի ընթացքին Հայաստանը ընդրվեցավ որպես կողմերու 12-րդ համաժողովի հյուրընկալող երկիր, գահիտնեն արտաքին գործոս նախարարութենեն։ Հայաստանն նաեւ ընդրված է որպես արձանագրության կողմերու հանդիպման 5-րդ նստաշրջանի հյուրընկալող երկիր։ Այս ընտրությունը կվերահաստատե միջազգային հանրության աջող վստահությունը Հայաստանի նկատմամբ։ Նոյեմբեր 23-ին Հայաստանի մեջ Եվրոպական միության առաքելությունը իրականացուցած է իր 7000-րդ բարեգությունը։ Առաքելությունը կշարունակի հանձնարարու մնալ իրավակիրին եւ հայ-ադրբեջանական սահմանի հայկական կողմին, այս մասին կտեղեկացնեն Եվրամիության առաքելության գրասենյակեն։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության համաձայնագիրը նոր հերանեկարներ կփանա ամբողջ տարածաշրջանին համար եւ սա կվերապերի ոչ միայն երթևեկության միջանցքին, այս մասին հայտարարած է Վրաստանի խորհրդարանի խոսնակ Շալվա Բաբուաշվիլին։ Սա կարևոր է փոխադրողներու համար ավելի լավ պայմաններ ապահովելու առումով եւ մրցակցությունը ադոր համար ավելի բարենպաստ հիմք կստեղծե։ Մյուս կողմեն այդ տարածաշրջանի գայունության ցուցանիշ է։ Գայունությունը պիտի բարելավի ինչպես միջանցքի շուրջ ենթակառուցվածքները, այնպես ալ տարածաշրջանի տարբեր ոլորտներ ներսներցումները ըսած է ան։ Ամերիկայի մեջ Հայաստանի արտագաղթ եւ լիազոր տեսփան Նարեկ Մկրտչյան հանդիպում ունեցավ քաղաքական ռազմավարության փորձագետ Ամերիկայի նախագահներ Ռիչարդ Նիքսոնի եւ Ռոնալդ Ռեյգանի օգնական եւ ելույթներու հեղինակ Քեն Խաչիկյանին հետ։ Ամերիկայի մեջ Հայաստանի տեսփանատունեն գահիտնեն, որ հանդիպման անդրադարձ կատարված է Հայաստան-Ամերիկա հարաբերություններու վերջին զարգացումներուն, ինչպես նաեւ քննարկված են համագործակցության գարելիությունները։ Քեն Խաչիկյան տեսփանին նվիրած է իր հեղինակած Փակթերներու յետև գիրքը։ Ուկրաինան հայտնած է ռուսական զինված ուժերու կողմեն ուկրաինական Խարկով քաղաքի վրա զանգվածային անօթաչուներու հարձակումի մասին։ Այդ պատճառով գա 4 զոհ, ինչպես կհաղորդե Reuters։ Նահանգապետը տեղեկացուցած է, որ Ուկրաինայում երկրորդ խոշորագույն քաղաքին վրա հարձակման պատճառով վիրավորված է 12 քաղաքացիական անձ, անոնց մեջ լալով 2 երեխա։ Ռուսաստանի զինված ուժերեն ալ տեղեկացուցած են, որ նախորդ գիշերվան ընթացքին հագաուտային պաշտպանության համագարքերը երկրի տարբեր հատվածներուն ոչնչացուցած են ուկրաինական 93 անօթաչու թռչող սարք։ Ամերիկայի պետական քարտուղար Մարկո Ռուբիոն հերացավ Ժնևեն դեպի Վաշինգտոն Ուկրաինայու համար խաղաղության ծրագիրի շուրջ բարձր մագարտակի հանդիպումներեն հետո կհաղորդե CNN։ Դագավին կան որոշ անելիքներ, պետական քարտուղարը նշած է, որ քննարկումները պիտի շարունակվին լավադեսություն հայտնելով, որ նպատակին պիտի հասնենք շատ շուտով։ Կիրակի Ժնևի մեջ կայացած բանակցություններեն հետո Ռուբիոն հայտարարած է բանակցություններու մեջ ըսկալի հարաճընթացի մասին։
Մենք ըսկալի հարաճընթաց արձանագրած ենք եւ գշարժինք դեպի արդար եւ երկարադեպ խաղաղություն, ըսած է Ռուբիոն։ Ուկրաինայում նախագահ Վոլոդիմիր Զելենսկին իր երախտագիտությունը հայտնած է Միացյալ Նահանգներուն եւ նախագահ Դոնալդ Թրամփին Կիևին աջակցելու ջանքերուն համար։ Այս հայտարարությունը եղած է այն բանեն հետո, երբ Թրամփ հայտարարած էր, որ Ուկրաինայի առաջնորդները զերո երախտագիտություն կցուցաբերեն Ամերիկայի աջակցության համար։ Ուկրաինան շնորհակալ է Միացյալ Նահանգներեն յուրաքանչյուր ամերիկացի եւ մասնավորապես Դոնալդ Թրամփին օգնության համար, որուն շնորհիվ կփրկվին ուկրաինացիներու կյանքեր, գրած է Զելենսկին Telegram-յան էջին։ Ան աջակցության համար շնորհակալություն հայտնած է նաև Եվրոպային, G7 եւ G20 երկիրներուն, կարևորելով այդ աջակցությունը պահպանելու ջանքերը։ Այս պատճառով մենք ուշադիր կաշխատենք դեպի խաղաղություն տանու ամեն գետի, ամեն քայլի վրա, ամեն բան շատ ուշադիր պետք է լավ, որպեսզի մենք կարողանանք իսկապես վերջ տալ այս պատերազմին եւ կանխենք ադորգրտնությունը, գրած է Զելենսկի։ Բեյրութի հարավային արվարձաններում վրա Իսրայելի ուժերու կողմեն բնակարանի թիրախավորման հետևանքով զոհված է Հեզբալլա շարժման ամենեն ակնառու ռազմական հրամանատարները մեկը։ Լուրը շիական շարժման մալբուծարայությունը հաստատեց Telegram-յան իր ալիքի մեջ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահու գրասենյակը հայտնած է, որ թիրախավորված հրամանատարը կղեկավարեր Հեզբալլայի կարողություններու զարգացման եւ վերազինման ջանքերը, ավելցնելով, որ Իսրայել վճռական է իր նպատակներուն հասնելու համար որևէ վայրի մեջ որևէ ժամանակ։ Լիբանանի առողջապահության նախարարության տեղեկացմամբ 23 նոյեմբերին Բեյրութի հարավային արվարձաններում մեջ Իսրայելի կողմեն կատարված հարձակումներու հետևանքով 5 անձ զոհված է եւ վիրավորված 28 անձ։ Al Jazeera հերոստալիկը հաղորդեց, որ Իսրայելի բանակը հրետակոծած է Գազայի հարավային շրջանի քանի մահացվածներ խախտելով Պաղեստինյան հրատատարի թրությունը։ Զինվորականները օդային եւ հրետանային հարվածներ հաստուցած են Խան Յունեսեն դեպի արևելք եւ հարավ գտնվող հատվածներ։ Ռաֆահեն դեպի հյուսիս-արևելք գտնվող հատվածներում վրա հարձակում իրականացված է նաեւ ուղղաթիռներով եւ տանկերով։ Հարձակումներու հետևանքներու մանրամասնությունները կբարձվին։ Ֆուտբոլի ֆեդերացիոնի նախագահ Արմեն Մելիքբեկյան ցավակցական ուղեր ծղած է խորհրդարանի միության եւ հայկական ֆուտբոլի առասպել Նիկիտա Սիմոնյանի մահվան դխուրարիտով։ Խորին ցավով դեղեկացանք առասպել մարզիչ եւ ֆուտբոլի մեծ աստղ Նիկիտա Սիմոնյանի մահվան լուրը անորանունը դասնամյակներ շարունակ մեզի համար ֆուտբոլի խաղի հոմանիշ էր։ Նիկիտա Սիմոնյան միշտ փայլած է որպես ֆուտբոլիստ եւ մարզիչ իր անունը ոսկեդարերով գրելով հայկական եւ խորհրդային ֆուտբոլի պատմության մեջ։ 100 տարեկանին կյանքեն հեռացած է Նիկիտա Սիմոնյանը։ Ցեզի հետ էր Աննի Զեյթունցյանը։